Ողջույն, սիրելիներս, դուք կրկին Սահականուշի խոհանոցում եք, և ես անչափ ուրախ եմ ձեզ տեսնել իմ խոհանոցում։ Ինչպես տեսնում եք, այսօր եփել եմ շատ համեղ մի ճաշ, որը անվանում ենք մշո յախնի։ Այս ճաշատեսակը ինձ հասել է իմ տատիկից, որը կախտել էր մուշից, Եվ այսպես մենք սերնդեսերունդ եփում ենք այս համեղ ճաշատեսակը։ Եթե ձեզ հետաքրքրեց, խնդրեմ, դիտեք տեսանյութը և մասնակցեք այս գործընթացին։ Միսը եփել եմ աղով և մեկ դափնե տերևով, անրաժեշտ է կարտոֆիլ, պղպեղ, գլուխսող, սամիտ կամ տերաղոտի, ինչպես անվանում էր հենց ինքը, Տոմատի և պղպեղի մածուկ, կարմիր պղպեղ, սև պղպեղ և իհարկե յուղ սոխարածի համար։ Ինչպես բոլոր ապուրների ամենասկզբում մենք կտրտում ենք սոխը, նախապատրաստում ենք արդեն ճաշը եփելուն։ Կացայի մեջ դնում եմ յուղը, 1-2 ճաշի գդալ, նայած սառած յուղ, ինչքան կվերցնի գդալը, սա ձեր նախաձեռնության խնդիրն է, սիրում եք յուղոտ ճաշերը, յուղոտ կեփեք, իսկ եթե սիրում եք մի քիչ ավելի անյուղ, արդեն կարող եք վերցնել ավելի քիչ յուղ, բայց չեմ կարող ասել, որ բուսայուղով շատ ավելի համեղ կստացվի, հակառակ դեպքում գոնե կարակ վերցրեք, եթե հալած յուղ չունեք։ Սոխարեցին ավելացնում եմ կարմիր պղպեղ, իսկ հետո տոմատի և պղպեղի մածուկը։ Այժմ կավելացնեմ 1-2 շերեփ արգանակ, մսաջուրը, որպեսզի կարտոֆիլները կարողանանք արագ լցնել նրա մեջ։ Տեսեք, ես ընտրել էի միջին չափի կարտոֆիլ, որպեսզի 2 մասի բաժանեմ և շատ գեղեցիկ է ափսեի մեջ և ուտելուց է հարմար։ Ահա, այսպես բաժանում եմ 2 մասի և լցնում։ Ավելացնում եմ մնացած մսաջուրը և թողնում եմ եփի այնքան, մինչև կարտոֆիլը փափկի։ Նախապատրաստում ենք արդեն մնացած բաղադրիչները։ Կծու պղպեղը կտրտում եմ մի քանի օղակ, այսքանը կարծում եմ բավական է, շատ կծու պետք չի, այնքան որ մի թեթև համու հոտ հաղորդի, քաղցր պղպեղը ևս կտրտում եմ օղակաձև, և կտրտում եմ կանաչին։ Ինչպես արդեն ասացի, ճաշին ավելացնում ենք տերաղոտի կամ սամիտ, իսկ եթե չկար թարմ տերաղոտի, ավելացնում են չորացրած ռեհանը, որով նույնպես շատ համեղ է ստացվում։ Այժմ թողնում ենք մի քանի րոպե երա և ավելացնում ենք կանաչին։ Շատ անուշ բույր է տարածվել, չեք կարող պատկերացնել, թե ինչքան համեղ է։ Ես այս ապուրը սիրում եմ պատրաստել առանձնապես նրա համար, բացի այն, որ ինքը շատ համեղ է, որ կարողանում ես ցանկացած տեսակի փլավներ պատրաստել, որովհետև ինքը միայն կարտոֆիլ ու միս է, իսկ փլավները արդեն չես մտածում, ճաշի մեջ բրինձը կա, ուրեմն բրինձով փլավ չեփենք, կամ մակարոն կա, ուրեմն մակարոնով չեփենք, այսինքն սրա հետ երկրորդ ճաշատեսակը արդեն շատ մեծ հնարավորություն է տալիս մեզ ընտրություն կատարել։ Եվ այսպես սիրելիներս, տեսակ վերջում արդեն, միսը քանի որ շատ լավ եփված էր, ավելացրեցի մսի կտորները և արդեն հանգստացավ մեր ճաշը, տեսնում եք արդեն չի եռում և արդեն ժամանակն է լցնել ափսեների մեջ և մատուցել սեղան։ Այսքանը սիրելիներս, ես ուզեցի ձեզ հետ կիսվել իմ ամենասիրելի ճաշատեսակներից մեկով, որը շատ ժամանակ անվանում են նաև սոուս,
Բայց ովքեր այս ճաշատեսակին ծանոթ են, գիտեն, որ սա մշո յախնին է։ Եվ այսպես ես եփեցի հայկական խոհանոցի ամենահամեղ ճաշատեսակներից մեկը, ամենահամեղ ապուրը, որը կարծում եմ բոլորիդ էլ դուր կգա։ Այսքանը սիրելիներս, իսկ ինձ մնում է արդեն ձեզ հրաժեշտ տալ, մեկ անգամ ևս շնորհակալություն հայտնել իմ ալիքին հետևելու համար, և ձեզ ասում եմ ցտեսություն, մնացեք խաղաղությամբ։